2011 թվականի հոկտեմբերին սկիզբ դրվեց Օձունի վերածնունդ ծրագրին, որի նպատակն է վերականգնել վաղ միջնադարյան այդ գլուխգործոցն ու նրա երբեմնի ավանդույթները։ Օձունը համարվում է առաջին դարի քրիստոնեական սրբավայր։ Ավանդությունն ասում է, որ այդ ժամանակ այդտեղ է եկել Թովմաս Առաքյալը և օծել քահանաների ու եպիսկոպոսների։ 4-րդ դարում Գրիգոր Լուսավորիչն ու Տրթատ 3-րդը օձունում են կառուցել միանավ բազիլիկ առանց գմբեթի եկեղեցի։ Այն 5-րդ դարում վնասվել է երկրաշարժից, իսկ ներկայիս տեսքը օձունը ստացել է 6-րդ դարում։ Կղմինդրե տանիքը 19-րդ դարում դարձվել է տուֆակերտ։ Այս եկեղեցու հիմնանորոգման որևէ այլ փորձ պատմությունը չի տեսել։ Չորրորդ դարում կառուցված Օձունի առաջին սրբավայրի արտաքին պատերի համաչափ դասավորվածությամբ խաչեր են քանդակվել, ցույց տալու համար, որ սրբավայրը քրիստոնեական է։ 5-րդ դարում ներկայիս եկեղեցու կառուցման, ապա 6-րդ դարում գմբեթի և այն կրող սյուների ավելացման ժամանակ 4-րդ դարի այդ քանդակներն օգտագործվել են որպես շինաքար և այնուհետև ծածկվել որմնանկարներով։ Սակայն ժամանակը ետ է բերել քողարկված խաչերը, որմնանկարների թափվելուց հետո առաջին պլան դուրս եկած այդ քանդակները իրենց հնությամբ այժմ համաշխարհային մեծ արժեք են ներկայացնում։ Չբացահայտված Օձուն ֆիլմաշարի այս թողարկումը պատմում է հայտնաբերված այդ խաչերի մասին։ Բացահայտված խաչերի շարքը սկսում է հարավարևմտյան գմբեթակիր մույթի հարավային կողմից։ Այստեղ մոտ 4 մետր բարձրության վրա շրջանակի մեջ հավասարաթև խաչ է պատկերված։ Շրջանակը խորհրդանշում է աշխարհը, որ փրկվել է խաչով։ Շրջանակից վեր խոնարհված երկու թռչուններ են, իսկ ներքևում ցորենի հասկեր։ Խաչի և աղավնիների համադրումով այս քանդակը հիշեցնում է Էջմիածնի մայրտաճարի և Աղցխի արշակունիների դամբարանի վրայի քանդակները, որոնք համարվում են 4-րդ դարի գործեր։ Գմբեթակիր հարավ-արևմտյան սյան հարավային ելուստի արևելյան ճակատին մոտ 3.5 մետր բարձրության վրա է գտնվում ևս մեկ հավասարաթև խաչ, ներառված շրջանակաձև մեդալյոնի մեջ, որը հենված է ժապավենաձև պսակված ծողին։ Խաչաթևերի հատման տեղում և ծայրերին կան կիսագնդիկներ, որոնք հատուկ են նաև միջագետքում տարածված նմանատիպ 4-րդ դարով թվագրվող խաչերին։ Գմբեթակիր հարավ-արևելյան սյան հարավային ճակատին 3.5 մետր բարձրության վրա է գտնվում շրջանակի մեջ առնված ևս մեկ հավասարաթև խաչ։ Նրա աջ թևի ծայրի և շրջանակի արանքում ոտք է երևում։ Սա ևս մեկ անգամ ապացույցն է այն բանի, որ խաչն իր ճիշտ դիրքով չի տեղադրված, այլ օգտագործված է զուտ որպես շինաքար։ Նմանատիպ հավասարաթև խաչեր տարածված են եղել փոքր հայքում, Վերին միջագետքում, Կապադովկիայում և Վրաստանում, բոլոր այն վայրերում, որոնք 4-րդ դարում կամ բնակեցված են եղել հայերով կամ քրիստոնեական հայ քարոզիչներ են ունեցել։ Հարավ-արևելյան գմբեթակիր մույթի արևելյան և հարավային կողմերում հատակից 90 սանտիմետր բարձրության վրա են տեղադրված քարեր հելենիստական շրջանի միանման զարդաքանդակներով։ Վերջիններս դասավորված են երեքական ուղաձիգ շարքում, որոնց ձախակողմյան եզրայինում իրար զուգահեռ հորիզոնական ակոսներ են, երկրորդում շրջանաձև վարդյակներ, իսկ երրորդում քառորդ շրջանագծային եզրագծով տերևներ։ Երկու զարդաքանդակների հորինվածքներն էլ, եթե ձախ կողմից ավարտված են, ապա մյուս կողմից կտրված են։ Զարդաքանդակների նման մոտիվ հանդիպում է Բրդաձորի և Խոժոռնի կոթողների, Քասախի խոյակներից մեկի և վաղ շրջանի մի շարք այլ հուշարձանների վրա։ Գմբեթակիր հարավ-արևելյան սյան կենտրոնական ելուստի հյուսիսային ճակատին
մոտ 4.5 մետր բարձրության վրա գտնվում է շրջանակի մեջ եւս մեկ հավասարաթև խաչ։ Շրջանակից վեր խաչի վրա զույգ թռչուններ են, իսկ շրջանակից ներքև ծորենի հասկեր։ Խաչը հենված է ձողի վրա։ Թռչուններից վեր պատկերված է 6-անկյուն խորհրդանիշ, որը նման է հավերժության նշանի։ Խաչն ամբողջությամբ ծածկված է վաղ շրջանի գրառումների պատառիկներով, որոնք ներկայումս ուսումնասիրված չեն։ Խաչի վրա կան նաև որթանկարմրի և սև գույնի ներքի հետքեր։ Դրանք հավանաբար խաչի վրա են հայտնվել որմնանկարիչ վարպետների կողմից ներկերի փորձարկման արդյունքում։ Այս խաչը 2006 թվականին հայտնաբերել է Օձունի քահանան։ Գմբեթակիր հյուսիսարևելյան սյան հարավային ճակատի մոտ 4.5 մետր բարձրության վրա եւս մեկ շինաքար օգտագործված 4-րդ դարի խաչ կա։ Այն նույնպես ներառված է շրջանակաձև մեդալիոնի մեջ, որը հենված է ժապավենաձև ձողին։ Խաչաթևերի հատման տեղում եւ ծայրերին կան կիսագնդիկներ։ Խաչի ժապավենաձև ձողի ներքևի մասում եւս ճուսումնասիրված արձանագրություն կա, որի մի մասն այժմ շաղախի տակ է։ Գմբեթակիր հյուսիսարևելյան սյան հյուսիսային ճակատին մոտ 4.5 մետր բարձրության վրա շինաքար օգտագործված քարի խաչի պատառիկը կտրված է վերևից եւ աջ կողմից։ Խաչի ոտքը գտնվում է ձախ թևի եւ շրջանակի արանքում, ինչը վկայում է այն մասին, որ այդ կողմը նախնական վիճակում գտնվել է ներքևում։ Սրանք էին 1,500 առաջ մարդկանց կողմից թաքցված և ժամանակի ուժով ետ բերված Օձունի խաչերը։ Չբացահայտված Օձուն ֆիլմաշարը կշարունակի ներկայանալ նորանոր փաստերով, որոնք համադրված մանրակրկիտ կադրերի հետ կստեղծեն սկզբունքորեն նոր պատկերացում Հայաստանի ամենահին սրբավայրերից մեկի՝ Օձունի վանքի վերաբերյալ։